Երիսուսյանով ողջունեմ ձեզ բոլորդ եւ սրտանց փառք կուտանք, որ Աստված մեզ այս առիթը շնորհեց, դարձյալ գրցանք իր ներկայության մեջ հավաքվել։ Նաեւ ողջունեմ բոլոր անոնք, որոնք մեզ գունգընտրեն, գտիդեն, գլսեն համացանցի միջոցով, թող Տերոջ օրհնությունը հանգչի բոլորիդ վրա։ Մեր պաշտամունքը պիտի սկսենք 178-րդ երգը երգելով, Երանթուն օքյով երկենք 178-ը։ Հոն բաշտենք արքան, հերին բարավոր, շնորհակալ սրտով, երգենք սերնանով, մեր վահան պաշտպանին ավուրց Եհովա, Տիրքով առաբաց գովության ցարարգան, պատմենք զորություն և արդակ շնորհքին, իրս կեսնելուս ամեր հովանին, որոնց մեջ են անցնելով հաղթական, կսուրագացնի մեռնին թևերուն վրա, ինչ լեզու կրնա պատմել խնամտանուն, մեր հոտն ու լույսն են առնող խորհուրդ, փխին ներները լույսներ հաշտերն ասվար, զտվելով ծողին ու անցրևին մեջ հար, դգար զավակներ ողեղեն ու հեն, քեզ վստահիկ զին չես լքեր երբեք, գդիր է անվերջ կտություն ամոքիչ, երկներ արարիչ, արեգան ու փրկիչ։ Ամեն։ Մեր փոխադարձ ընթերցանությունը պիտի լա թիվ 3 փոխադարձաբար պիտի գարտանք երկրպագության ուրախություն։ Ինչպես սիրելի են քո բնակարաններդ, ով զորաց դեր։ Իմ անձը սրահարի ու նաև կմարի Տերոջը սրահներուն համար, իմ սիրտս ու մարմինս ցնծությամբ կառեն երեքանի Աստծուն։ Ջնջու գնալ դուն կդավ ու ձերնիգը իրեն փույն, իր ցակերը տնելու համար, քու սեղաններուտքով, ով զորաց դեր, իմ թագավորս ու Աստվածս։ Երանի ամոս որ ուտանը մեջ կնարի, անոնք անդադար քեզ պիտի օրհնեն։ Երանի այն մարդոց, որոնց զորությունը քեզմե է ու իրենց սրտի մեջ դանը ջամփաները կան։ Արտասված հովիտեն անցնելով, աղբյուրի ես կնեն զանիգա, առաջին անցվելն օրհնությունով պիտի ծածկես զանիգա։ Անոնք զորութենե զորություն գերտան, մինչև որ Սիոնի մեջ Աստուծո առջև երևնան։ Ով էր զորաց Աստված, լսե իմ աղոթքս, առանջի ով հաղորդի Աստված։ Ով մեր վահան Աստված, դես ու քու օծյալիդ երեսը նայե։ Վասնզի ու սրահներու մեջ երեք օրը հազարեն ամեկե, ավելի ընդրեցի իմ Աստուծույց տան շեշենի վրա կենան, կամ թե ամարշած սրահներու մեջ մնալի։
Քանզի դերասված արև ու վահան է, դերը շնորհք ու փառք պիտի դա բարությունը պիտի չբացեցնե ուղությամբ քալողներն։ Ով զորաց դեր երանի է քեզի ուսացող մարդը։ Թող Աստվածորդներ խոսքին ընթերցանությունը եկեք աղոթքով այս պաշտամունքը դերոջ անցնենք։ Ով դեր սրտանց փառք ուտանք քեզի, որ այս առավոտը մեզի շնորհեցիր եւ այս բավան մեջ հավաքված ենք, միապերան մեր սրտին քո ունակությունը գայտնենք, այո դեր երախտաբար դենք քեզ մե, շնորհակալ ենք այն բոլոր բարիքներուն համար, զորոնք կատարած ես մեզի համար, գվայելենք դեր ամեն օր քո բարիքներդ, չենք կրնար համբրել, անթիվ եւ անհամար են դեր, բոլորին համար փառք ուտանք, շնորհակալ ենք նաեւ, որ մեզ ընդունած ես, քո զավակներդ ըրած ես, քո սերդ հայտնեցիր դեր Հիսուսով եւ անոր միջոցով ըսկանչելի փրկությունը կատարեցիր եւ դեր այդ փրկությունը գվայելենք մենք, փրկության ուրախությունը անոր արժանից բոլոր օրհնությունները գվայելենք, որոնց համար դեր, որոնց համար սրտանց փառք ուտանք, բարդական ենք քո սիրույթ, այն բոլոր բարիքները, որոնք կատարած ես ու կկատարես, դեր իրապես երբ մարդուն հոգին աչքերը բացվի, պիտի տեսնեն այդ բոլորը եւ միակ բանը, որ պիտի գրնանել ձունգի կալ Թոմասի պես եւսել իմ դերս եւ իմ Աստվածս։ Մենք ալ դեր գխոնարի քո առջևդ այդ խոսքերով գուքանք հեզությամբ, շնորհակալության ոգով եւ գաղութենք, որ ընդունես մեր պաշտամունքը, օրհնես այս պաշտամունքը, խոսքիդ միջոցով ներկայությամբ զորացնես, քաչալերես մեզ եւ դեր մեր միտքերը բաց, մեր սիրտերը բաց, որբեսի հասկանանք այն ինչ որ գուզես մեզի փոխանցել։ Շնորհակալ ենք դեր, որ այս աշխարհի մեջ դժվարություններ, նեղություններ նույնիսկ մեզ հուսախաբ չեն ներ, որովհետև մեր հույսը տունես, տուն հարուցյալ դերես, ամեն օր գենթանի կործերդ կտեսնենք, տուն ողջ ես Գաբրիս և քո հրաշներդ կտեսնենք մեր կյանքերում մեջ և միջոցով։ Փառք ուտանք ով դեր, շնորհակալ ենք և գաղութենք, որ զորացնես բոլորիս և դեր մեր հավատքը ամբրամտես օրեօր քո խոսքիդ վրա, որպեսզի առողջ հավատք ունենանք և այսպեսով ապրենք դեր քո փառքիդ համար, պտղաբեր կյանքեր ապրենք։ Շնորհակալ ենք մեր դեր ամեն հոգևոր բարիքներուն համար, խոսքիդ համար, Սուրբ Ոգուն բնակության համար, հավիտենական կյանքի հույսին համար, իրապես երանելի են անոնք, որոնք քեզ ընտրած են որպես փրկիչ դեր և թագավոր և քեզի հետ կգալեն։ Շնորհակալ ենք դեր և գաղութենք մեր խնդրանքներուն համար, յուրաքանչյուրս պետքեր ունենք, հիվանդներ, սգավորներ, բոլորին տուն այցելես, զորացնես դեր, անոնց կողքին ըլլաս և խոսքովդ մխիթարես, քաչալերես։ Այո դեր, եթե տուն չլայիր մեր կյանքերու մեջ, մենք ամենախեղճ մարդիկը պիտի ըլլայինք, բայց տուն գաբրիս և մենք ալ քեզնով գաբրինք, քո մեջդ գաբրինք և դեր անոր համար ուրախ ենք։ Հիշե դեր միջին արևելքի մեջ ստեղծված վիճակը, տուն ամեն բանը դեղյակ ես, այո, գիտենք, որ չարաշխարի մեջ կգտնվենք, բայց էր ամեն բան քո կամքովդ կկատարվի, գիտենք, որ չարը կկառավարի մարդոց սիրտերը, միտքերը, խորհուրդները, բայց նաև դեր գիտենք, որ այդ բոլորի մեջ դու մեր կողքին ես և մենք դեր մեր գլուխները բարձրացած կսպասենք քո երկրորդ քալստյանդ։ Այդ վիճակներու մեջ դեր խռովյալ, պատերազմյալ երկիրներու մեջ բոլոր քո զավակներդ հիշե դեր և զորացնես բոլորին և անոնք, որոնք քեզ մեհերու են, քո սիրովդ քեզի քաշես։ Մեր հայրենիքն ալ քեզի կբերենք, ողորմիս մեր ժողովրդին, մեր ղեկավարներուն, դեր հատուկ իմաստությամբ օժտես և այսպեսով
խաղաղ կյանք ապրենք եւ այդ խաղաղության մեջ ավետարանի բարի լուրը դարածենք մեր շուրջը գտնվող ժողովուրդներուն այս ամենը Հիսուսյանով կխնդրենք շնորհակալ ենք որ լսեցի եւ պատասխանեցիր ամեն Մի շարունակենք 36-րդ երգը երգելով Աբահով դերս մեզ բայեց այս շաբաթալ մահվնե Եվ այսօր մեզ հոշողվեց, որ շնորհ խնդրենք իր մե։ Աբահով դեր մեզ բայեց, աշապան Եվ այսօր մեզ հոշողվեց, որ շնորհ խնդրենք իր մեր Ինչ հաջող է գիրագի նման երկնավորին Ինչ հաջող է գիրագի նման երկնավորին Եվ շնորհ խնդրենք Սիրելի պրջին ծերքով լուսապան երես տեսնենք մեր մեղքեր կապին քեզ Թող աշխարհն հայտնա եւ քո փառքդ երևնա Թող աշխարհն հայտնա Որ քեզ պարապանենք, դուր որ քեզ ներկա ճանչնանք, և քու փառքդ մենք տեսնենք, երբ մենք տեղ տաճար ունենք, հապտարնել կուրներ մեսի, հավիտեն ականջաշի, Հավիտեն ականջաշի Քարոզված ճշմարտություն մեղավոր թոնորոք է Սիրողներ զարդարություն և սուրբեր մխիթար Թող ամեն Պատրաստեմ մեզ երկնքին, թող ամեն մեկ կիրակին, պատրաստեմ մեզ երկնքին։ Ամեն։ Ինչ գեղեցիկ բառեր ունի այս երգը, երանի թե ամեն մեկ կիրակի մենք ավելի միջկա հավաքվենք Տերոջի ներկայության մեջ, ավելի Աստուծո մոտենանք, անշուշտ ամեն օր գագնգալի որ Տերոջի մոտենանք, բայց այս համախմբում որ դեղի ունենա միապերան, ինչ գեղեցիկ է Տերոջը տաճարի մեջ զինք պաշտել և իրեն մոտենալ։ 501-րդ երգը պիտի երգենք Դարձյալ երանթունոքյով երկենք, պարքը լաստուձո վասնիր մեծ կործին, անչապ սիրեց աշխար դվավ իր բորդին։ Աստուծո վասնիր մեծ կործին, անչապ սիրեց աշխար դվավ իր որդին, դրան
Հարդերոջ, մարդիկ ուրախանան, եկեք մազլաով որդին և որդատեք իրեն վասնիր մեծ գործին կագարյան բրգություն արինով կնված ամեն հավատացող իշնոր է ասված ամենեն անարդնիս երբոր աղհատա վարկեն ագաններում դերնանով ուդա Հարդերոջ, աշխար լսե իր ցան Հարդերոջ, մարդիկ ուրախանան եկեք Աստծո միջոցով որդին և պարտվեք իրեն վասնիր մեծ գործին Դեր մեծ բաները ռավ նաև սորվեցուց Իսուսով մեր բոլոր մեղքերը վերցուց Պիտի ավելի զարմանանք վսմայլի հափշտակվելով օրը երբեր տեսնենք զիգ Հարդերոջ, աշխար լսե իր ցան Հարդերոջ, մարդիկ ուրախանան եկեք Աստծո միջոցով որդին և պարտվեք իրեն վասնիր մեծ գործին Մեր վերջին երգը բիդելա 113 որ մետքը բիդաստինք հայդարարություններուն և աբա աստծո խոսքին 113 առաջին երորդ և չորորդ դուները Երկյանքի ծովուն վրա պոտոր գարուս Խորիստ է այլես մարած է ամենուս Տվե մի արմիկ ու մեծ օրդություններ Որի անասի չերըրած է կեզներ Տվե մի արմի օրդություններ Որ տեսնես թե ինչ հրած է կեզ Մեկիկ հիշե բարիքներ Որ իանասին չեր հրած է կեզներ Երբ ուրիշներ տեսնես հարուստ ոսկով թամ Հիշե թե իրեն մարած ես տուն ժարակ Տվե մի արմի որդներ օրդրամնից Նեն չէ գարոտ կոչտուն ոչալ բարձհելի Տվե մի արմի օրդություններ Որ դեսնես թե ինչ հրած է կեզ Մեկիկ հիշե բարիքներ Որ իանասին չեր հրած է կեզներ Մի վհադին փորձությանց մեջ մեծ բստիկ Զիդերն ամենուն վրա է աստեցիկ Տվե մի արմի բարիքներ հրեշտակներ Մինչև ճամպուտ
ողջակ ես եկաչանը թվեմի արմի օրնություններ որ նստեստեի ճրած է մեկիկ հիշեր բարիքներ որ յամասին չրած է Amen. Աստծո խոսքեն պիտի գարտամ Ղուկասու ավետարանի 24-րդ գլուխին 44-ին 49 Ուր գսե ավետարանիչը եւ սավանոց ասոնք են այն խոսքերը զորոնք ցեզի խոսեցա երբ թեր ցեզի հետ էի Թե պետք է որ գադարվին այն ամենը որոնք Մովսեսի օրենքի մեջ ու մարգարեներու մեջ եւ սաղմոսներու մեջ ինձի համար քրված են Այն ադեն անոց միտքը բացավ որբեսի քիրքերը հասկանան Եվ սավանոնց թե այսպես քրված է եւ այսպես պետք է Քրիստոսի չարչարվել ու երրորդ օրը մերելներեն հարություն արդել Եվ անոր անունովը ապաշխարություն ու մեղքերու թողություն քարոզվիլ բոլոր ազգերու մեջ Երուսաղեմի սկսած ու թուք եք այս բաներուն վգաները եւ ահա ես իմ հորս խոստմունքը ձեր վրա կղրգեմ բայց թուք Երուսաղեմ քաղաքից մեջ նստեցեք մինչև վերեն զորություն առնեք ձեր վրա Հարութենեն ետքը Մեր դիրոջ խոսքերեն հատված մներ որ գարտացինք Մույս ավետարանիչները եւս արձանագրած են Հիսուսի գարկ խոսքերը զորսավ իր հարութենեն ետքը Նյութսալ ընդրած եմ հարութենեն ետք 40 օրեր Անշուշտ Հիսուսի հարութենեն ետքը 40 օրեր անոր բոլոր գադարած գործերը եւ ասած խոսքերը արձանագրված չեն Ձանոտ պատճառներով ինչպես Հովանես Արաքյալ գսե իր ավետարանի վերջին գլուխի մեջ 25-րդ համարը Եվ ուրիշ շատ բաներ ալգան զորոնք Հիսուս ըրավ որոնք եթե մեկիկ քրված լային Գարձեմ թե աշխարհը սալ բավական պիտի չլար բարունագելու այն քիրքերը որ քրված լային Այսօր գպապակիմ հարութենեն ետքը Հիսուսի գարկ խոսքերը վերարնել եւ շեշտել այն ճշմարտությունները որոնք մեզի հետ առնչություն ունին Ցայդուն է այն բատկերը որ հարուցյալ Քրիստոս 40 օրեր իրենիներուն հայտնվեցավ եւ միայն իրենիներուն Անոնց հիշեցուց քաչալերեց հավատքնին հաստատեց բադվերներ ու խոստումներ տվավ եւ այս առաջին ճշմարտությունները զոր կտեսնենք դերը իրեններով հետաքրքրված է որովհետեւ իրեններն ալ իրմով հետաքրքրված են ամեն բան թողած դերոջը կհետևեին սիրեցին անոր խոսքը վարդապետությունը Հիսուսի խոսքերը դեղ ուներ իրենց սրտի մեջ ինչու զինք խաչողներուն չհայտնվեցավ որովհետև հետաքրքրված չէին Հիսուսով չհավատացին որ ան մեսիան էր անոր խոսքերը եւ ուսուցումները դեռ չունեին անոց սրտերուն մեջ այսօր ալ դերը գահիտնվի անոնց որ զինք կսիրեն գահիտնվի անոնց որոնց սիրտը բաց է խոսքը ընդունելու դերը չսավ լերան կարոզին մեջ երբ լերան կարոզը փլուրի վրա գգենար եւ գխոսեր Ինչ ասավ, երանի անոնց, որ սրդով մաքուր են, վասզի անոնք պիտի տեսնեն զասված։
Անշուշտ պետք չէ եզրակացնել, որ դերը զինք մեր ժողներուն չսիրեր եւ անոցմով չի հետաքրքրվիր։ Քավլիցի։ Աստված այնպես սիրեց աշխարհը, մինչև իր միածին որդին տվավ, որպեսզի ամեն ով որ անոր հավատա, չգործվի, հապա հավիտենական կյանք ունենա։ Աստված իր սերը բոլոր մարդոց հայտնեց իր սերը, երբ մարդը մեղքերու եւ հանցանքներու մեջ մեռած էր, այնադեն հայտնեց, սիրեց։ Սակայն երբ մեկը իր վերջնական որոշումը արած է, մերժելով փրկիչը, երբ անոր գադարած հրաշներուն ագանադես եղած է, անոր խոսքերը լսած է ու արհամարած է, դերը չբարդատրեր, որ այդպեսիները իրեն հավատան, երբեք չբարդատրեր։ Հարցը Հիսուսի քոյության հավատալ չէ, հապա ընդունիլն է անոր առաքելությունը, անոր փոխանորդական մահը եւ հրավիրել սրդի մեջ որպես փրկիչ Տեր եւ Թագավոր, ինչ որ փարիսեցիները չրին։ Սակայն անոնք, որ ընդունած են Հիսուսի փոխանորդական մահը, գսիրեն զայն բոլոր սրդով, դրամատիր են հնազանդելու անոր խոսքին, անոնց հայտնվեցավ ու դագավին գահայտնվի մինչև այսօր։ Եվ այս ճշմարտությունը, որ Տեր Հիսուս իրեն ներով հետաքրքրված է, վախեր կփարադե, ինչպես աշակերտներուն վախը փարադեցավ։ Անոնց վախը մեկ անգամ եւ ընդմիշտ անհետացավ։ Աբացույց, ունինք աբացույց, հարության քաչ վգաները դարձան, մահեն նույնիսկ չվախցան։ Ինչ քաչություն։ Եվ այսօր համար որքան փառք ունենք, ինչ մեծ ճշմարտություն է, որ Հիսուս իրեններով հետաքրքրված է։ Երկրորդ, ըսավ խաղաղություն ցեզի։ Հիսուսի 40 օրերու մեջ իր խոսքերեն մեկը, խաղաղություն ցեզի։ Այս խաղաղությունը շուկաներու մեջ չծախվիր։ Ուրալ փնդրես պիտի չգտնես։ Հիսուսի խաղաղությունը ոչ համայնքդ, ոչ ալ եկեղեցիդ կրնա շնորհել։ Միայն Քրիստոսի անձի մեջ կգտնես։ Քաղաքական մարդիկ եւ զորավոր պետություններ չեն կրնար ճշմարիտ խաղաղություն բարգեւել։ Այն խաղաղությունը, որ Աստվածաշունչը գխոսի, միայն հարուցյալ Քրիստոս կրնա շնորհել, երբ մարդը պայմանը հարգե։ Հիսուսի խաղաղությունը ստանալու համար պայման կա, անշուշտ ներողամիտ կլակ, բելեշ կարծեցիր, բելեշ բան չկա, պայման կա։ Ինչ է պայմանը, Աստվածաշունչի կպատասխանե։ Մենք հավատքով արդարացած ըլլալով խաղաղություն ունենք Աստուծո հետ։ Ինչ է եղեր պայմանը, հավատք։ Հավատքով գարտարանաս Աստուծո ուզած ցևով ան քեզ գարտարացնե եւ միջոցը հավատքն է, որը յետքը խաղաղություն կունենաս։ Հիսուս որոնց ասավ խաղաղություն ցեզի։ Իրեններուն։ Քրված է անիգա է մեր խաղաղությունը, որ երկուքը մեկ գրավ ու մեջտեղի բաժնոբադը, այսինքն տշնամությունը իր մարմինովը քագեց։ Եփեսացիս 2:4 Արաքյալը իր խոսքը հավատացյալներուն գուղե, երբ գսե անիգա է մեր խաղաղությունը։ Մեր ասելով դարսոնցի սողոսնալ մեջն է, մեր գսե։ Մեր խոսքի մաս կգազմեն բոլոր անոնք, որոնք գիտակցությամբ եւ համոզումով ընդունած են Քրիստոսի իրենց սրտի մեջ։ Հրավիրած են խաղաղության իշխանը եւ իրենց կյանքին ղեկը անոր հանցնած են։ Անոնք խաղաղություն պիտի ունենան։ Երրորդ կետը զոր կուզեմ վերառնել, երբ
հարուցյալ Քրիստոս 40 օրերու ընթացքին ըսավ, վերջին օրերը աշակերտներուն ըսավ, Մարկոսի ավետարանին 16-րդ գլուխի մեջն է, 15-16 գսե եւ ըսավ անոնց քացեք բոլոր աշխարհ ու ավետարանը քարոզեցեք բոլոր ստեղծվածներուն ան որ հավատա ու մգրդվի պիտի փրկվի եւ ան որ չհավատա պիտի թադաբարդվի ավետարանը քարոզել այս բադվերը բոլոր անոնց համար է որոնք Հիսուսի գեհդևին անոր աշակերտ դարձած են գսիրեն զայն եւ անոր վարդապետությունը այս բադվերը անոնց համար չէ որոնք գիրագի միայն եկեղեցի գերտան ըսելով բարդականությունս գադարեցի ասոնց սխալ ըմբռնումը զիրեք թշվախտ կբահե եւ աստուծո օրդություններեն գզրգե գխորին թե եկեղեցի աջախելը բարդականություն մնե ինչու եկեղեցի գահաջախես աստուծո համար եկեղեցի գերտամ եկեղեցի գահաջախեն ինձի համար ես պետք ունիմ ուրեմն ասոնց համար չէ այս բադվերը անոնց համար չէ որոնք Քրիստոսի անունը կգրեն սակայն Քրիստոս դուրս է իրենց սիրտեն անոնց համար չէ որոնք աստուծո քոյության գավադան սակայն անոր բադվիրակները եւ օրենքները ոտնագող կնեն աստուծո քոյության գավադան սակայն անորը սատին չեն հավատալ անոնց համար չէ այս բադվերը որոնք սուրբ գիրքը որպես զարդ քրատարանի մեջ ունին գամ բարձինդագը թրածեն Աշուշ գամփուրեմ 3 անգամ գամփուրեմ նայր ես երրորդության հավատացող եմ Սուրբ Գիրքս 3 անգամ գամփուրեմ բարձիստակ կտնեմ Աստված իր խոսքը չդվա որ համբուրես եւ բարձիստակ տնես Երանի գարտաս եւ չի համբուրես Աստված կագնգալի որ գարտաս քան թե համբուրես եւ չգարտաս Հոս գսե 16-ի մեջ եւ սավանոց քացեք բոլոր աշխարհ ավետարանը քարոզեցեք ան որ հավատա ու մգրդվի պիտի փրկվի եւ ան որ չհավատա պիտի թադաբարդվի Որքան որ ժամանակս կները անհրաժեշտ գսեբեմ հարուցյալ Քրիստոսի այս բադվերին վրա շեշտս տնել Առաջին ճշմարտությունը ավետարանը քարոզել ավետարան յուրաքանչյուր ավետարանական հավատացյալ պետք է գիտնա այս ճշմարտությունը հատկապես բոլոր քրիստոնյաները պետք է գիտնան ավետարանը բարի լուր է ավետարանի բարդագությունն է Աստծո սերը եւ Քրիստոսի գադարած փրկագործությունը Հիսուս աշխարհ եկավ մեղավոր մարդոց մեղքերուն համար խաչը փաստացավ մարդոց մեղքերը իր վրա առնելով թադաբարդվեցավ մարդոց տեղը մեղավոր մարդոց տեղը եւ երրորդ օրը հարություն արավ մեր մեղքերուն համար գսե արաքյալ եւ հարություն արավ մեզ արդարացնելու համար այսինքն Հունարեն բնակիրին իմաստը Հիսուս որ մեր մեղքերուն համար մեռավ Աստված ընդունեց անոր գադարած փրկագործությունը Հիսուս Աստուծո արդարությունը քոհացուց ինք թադաբարդվելով մարդոց մեղքերը առնելով աբացույց ունենք հիմա մենք գրնանք արդարանալ ինչ է աբացույցը Քրիստոսի հարությունն է մերավ մեր մեղքերուն համար եւ հարություն արավ մեզ արդարացնելու համար ուրեմն այսօր պետք է հավատամ քարոզել ավետարանի բարի լուրը այս է հրճագել ավետարանը քարոզել բարի լուրը հրճագել գետատրե
պայման չէ աստվածաբանական դպրոց երթաս։ Ավետարանի փարիլուր երբուն լսած ես, փորձառությամբ ընդունած ես եւ անոր հետևանքը վայելած ես, գհրճագես կյանքովդ, խոսքովդ, գործովդ, լուր գուդաս մարդոց։ Այս է փարիլուրը։ Առաջին ճշմարտություն ուրեմն այս է ավետարանին իմաստը, փարիլուր է, Աստուծո կողմեն գուկա այս լուրը, փարիլուր է։ Երկրորդը հավատալն է, այդպես կարդացինք։ Ան որ հավատա։ Ինչի հավատա։ Աստուծո քոյության ոչ։ Հիսուսի գադարած հրաշներուն ոչ։ Հիսուսի դված ուսուցումներուն հավատալ, որ ան ոչ մեկ կրոնքի հիմնադիրի նման է, հավատալ, որ ան բացառիկ է մույսերեն ոչ։ Հաբա հավատալ Հիսուսի գադարած փրկագործության, անոր փոխանորդական մահվան, հավատալ, որ Տեր Հիսուս իմ մեղքերուս համար խաչը պարզացավ եւ մահը ճաշակեց ինձի համար, այսօր պիտի հավատամ։ Հավատալ, որ Տեր Հիսուս հորը կողմէ թադաբարդվեցավ ինձի համար։ Ճիշտ է, բոլոր մարդոց համար է, որտեղ բոլոր մարդիկ մեղավոր են, ամենը մեղանչեցին, Աստուծո պարգեն բաքսած են, սակայն պիտի հավատամ, որ այդ բոլորին մեջ եսալ գամ։ Ինչ որ շատերուն պրոբլեմն է ասիկա, դժվարությունն է։ Հավատալ եւ ապաշխարություն անպայման իրար հետ կգալեն, կընթանան, չես կրնար անչադել։ Միասին, ինչ է ապաշխարությունը, մտափոխություն, այս բառը շատերու խրճեցուցած է։ Ապաշխարություն կնշանակե մտափոխություն, այս խելքը կփոխես։ Ինչպես որ նյութական ասպարեզի մեջ մենք հաջող պատրաստ ենք մեր միտքը փոխելու եւ լավ քայլեր առնելու։ Ուրեմն, երբ որ մեկը հավատում ունի, իր մտքի մեջ տեղավորված է, իր ծնածորեն միջև հասունություն, 30, 40, 50 հավատամքի, հավատալիքներու շարք ունի։ Օրինակ, ես կհավատամ, որ իմ մեղքերու թողությանս համար ուրիշ միջոցներ կան, ես այդպես կհավատամ։ Ես կհավատամ, որ եթե իմ դունս եկեղեցին նվերդամ, եկեղեցին ինձ համար գաղութ է եւ ես երկինքի մեջ տեղ կունենամ։ Կհավատամ, այդպես կհավատամ, քեզի ինչ, ես այդպես կհավատամ։ Հավատալիքներու շարք ունի։ Հանգարց գլսեմ, որ փրկությունը այդ տեսակ բաներով չէ, օրինակները շատ են, ժամանակս չի ներեր, որ օրինակներ դամցես։ Մարդոց հավատամքը հագասութքրային հավատամքներով հոս լեցուն։ Հանգարց գլսեմ, ավետարանի փարի լուրը, արա Հիսուս քեզի գսիրե, քու մեղքերուդ համար խաչի ելավ, թուն միայն պիտի հավատաս, եւ այդպես կփրկվիս, բեք չի գա դունդ, գալվածներդ, տրամդ, ասի, ասոր դալ, անոր դալ, աշակերտներ, ձերանոց, գյուրանոց, ասակ բաներու բեք չունիս, հավատա միայն։ Իմ լսած ավետարանից հավատ գնձայեմ, գսեմ, ճիշտ է, ես գհավատամ եւ ասխելքս գփոխեմ, միտքս գփոխեմ, գաբաշխարեմ, այս է ապաշխարությունը։ Ուրեմն ավետարանը փարիլուր է, թուն պետք է հավատք ընձայես, ոչ թե Հիսուսի քոյության, հաբա Հիսուսի գադարած փրկագործության, որ քու փոխանորդը դե խաչին վրա։ Շատերու հետ երբ կխոսիմ, գսեն, բոլոր մարդիկ մեղավոր են, բոլոր մարդիկ։ Եվ որ քիչմը անգյուն գուքան ալ չեն գրնար թիմատրել, այո ջանը բոլոր մարդիկ մեղավոր են գսեն, ամմեղ մարդ չգա,
Եվ երբ կհարցնեմ այդ փորորի մեջ թունալ գաս, մեղագս ես ինչ հրերեմ, որ ես ինչ քեշ բանորած եմ, մեղավոր չեմ ես, Հիսուս այդպեսիներուն համար չէ։ Այնպես որ մենք չենք աբաշխարեր, որովհետև չար մարդիկ ենք։ Մենք չենք աբաշխարեր, որովհետև քեշ կործեր կատարած ենք։ Մենք ավետարանին բարի լուրին կհավատանք ու կաբաշխարենք, որովհետև Աթամի սերունդեն ըլլալով մեղավոր փնություն կգրենք մեր մեջ, որում պատճառով մեղքի մահվան իշխանության տակ կապրենք։ Ուզես կամ ոչ, եւ նաեւ Աստծո թադաբարդության տակ։ Ավետարանին հավատալով, այսինքն բարի լուրը Հիսուսի փոխանորդական մահը, որ Հիսուս իմ դեղս է, մեռնողը, գհավատամ, գընդունիմ, այսպեսով դերը գփրկե հիշյալ 3 բաները։ Մեղքի իշխանութեն են, ալ մեղքի իշխանության տակ չենք։ Մեր ղեկը Սուրբ Հոգին հանցնարած է, ազատության մեջ ենք։ Քրիստոսը սա, եթե որդին ցեզ ազատ է, ճշմարտապես ազատ կլաք։ Այս ազատությունն է եւ մահվան իշխանութեն է։ Ան որ հավատա պիտի փրկվի։ Այդպես կարդացինք, չէ՞։ Ան որ հավատա ու մգրդվի պիտի փրկվի։ Ինչ են պիտի փրկվի, հիշյալ 3 բաներ են։ Մեղքի իշխանութեն են, մահվան իշխանութեն են, ալ մահը ծառա կդառնա հավատացյալին երկինքին թուրը բացող, գարսոլի կվերածվի, ծառա իշխանություն չունի, չի կրնար, որտեղ իր մեջ Քրիստոս կապրի, մահը կա եւ կյանքը առնե Քրիստոս, որը ճամփան ճշմարտություն եւ կյանքը անկարելի է, անորամար մեզ ազատեց մահվան իշխանութենեն եւ ասպարեզ կգարտա Պողոս Արաքյալ ուր է ով մահ քու խայթոցը Հիսուս նաեւ շարունակ կփրկե ամեն օր կփրկե մեր թերություններեն դգարություններեն կփրկե որքան փառք ուտանք փրկիչը ըսկանչելի փրկիչը փրկիչը մեղավորներուն համար մերավ եւ հարություն արավ եթե մեկը չընդունիր իր գործված ըլլալը մեղավոր ըլլալը փրկիչ այդպեսիներուն համար չէ գիշեք թեպմը Հիսուս մաքսավորիմը մաքսադուն Մատթեոսի դունը բերկերլար մաքս հավաքող մներ ասի դունը մտավ Փարիսեցիները որոնք թափ հավատացյալներ էին նայեցան հերույեն ասմարթ եթե աստուծո մելար պիտի գիտնար այդ մարդը ով է մեղավորին քով քնած նստեցավ մենք անոնց հետ կապ չունենք ուրեմն քնած մեղավորներուն հետ գուտե գխմե անոր դունը մտավ ինչը սա Հիսուսոն ես արդարները գանչելու չեք մեղավորները փրկության գանչելու եկա հիվանդներուն համար եկած են ասպարթը մեղավոր մնե եւ ընդունեց իր մեղավորը լանես զիս դունը հրավիրեց թուք գսեք որ մենք արդար ենք օքեյ ցեզի համար չէ մինչև այնադեմ որ քու արդարությանդ կվստայես ես փամբրաչ եմ ես Փարիսիր դունիմ ես ինչ ըրերեմ ես անեմ ես այնեմ բարեմաստություններդ կհիշես ասորբես չեմ անորբես չեմ Հիսուս այդպեսիներուն գսե քեզի համար չեմ ես մեղավորները փրկելու եկա պետք է ընդունիս որ դու գործված թադաբարդյալ մեղավոր մնես եւ ոչ թե ասես այո մարդիկ բոլոր մարդիկ մեղավոր են եւ այդ բոլորի մեջ դու չի գաս եւ հոս գսե ան որ հավատա ըստ բողականություն չկա իսկ ան որ չհավատա պիտի թադաբարդվի ան որ հավատա մգրդվի պիտի փրկվի եւ ան որ չհավատա պիտի թադաբարդվի
Ոչ ոք գասկածի հարուցյալ Քրիստոսի այս խոսքերում։ Ըսողը գրոնական առաջնորդ չէ։ Հիսուս ինքս է։ Ինչպես որ ան որ գհավադա գփրգե հավատացողին, իսկ ան որ չհավատար պիտի թադաբարդե չհավատացողին։ Աստուծո բոլոր խոստումները այո եւ ամեն են։ Անփոփոխ Աստված է խոսողը։ Ողորմած եւ սիրո Աստված հիմա արիտներ գնձայ է որբեսի մարդը հավատա այս ավետարանին։ Փարի լուրգա քեզի համար։ Հիսուս փրկիչ է։ Հավատա, հավատ գնձայ է։ Մարդիկ արասպելներ ու հավատան, զարմանալի ճշմարտության չեն հավատար։ Զարմանալի, ինչ միտք է ասի։ Արասպելներ ու հավատան, շարք հավատալիքներ ունին, ուրգե փերած են, Աստված գիտե, ուրդեն արած են։ Ճշմարտությունը գսես, ես մեղավոր չեմ, ես Աստված գսե մարդուն սիրտը չար է եւ ամեն բան է ավելի խափեփա եւ մարդը գսե գսխալիս ոչ իմ սիրտս չար չէ, իմ սիրտս բարի է, անոր at bere hargă mega gănăste anor sir de ceare. Yes, parie. Ayse. Martı gabıstampi astucu osadzin. Asto koyutan havada. Բայց Աստուծո ըսածին չի հավատար, հոս է պրոբլեմը մարդոց, դժվարությունը հոս է։ Աստված անփոփոխ է, ան որ չհավատա, նույն սիրո Աստվածը պիտի թադաբարդե իր արդարությամբ եւ սրբությամբ։ Եհովայի գարծեցյալ վգաներեն եւ անոնց նմաններեն չխապվիկ։ Անոնք եւ անոնց նմանները զասված կներկայացնեն իր մեկ ստորոքելիով, հատկությունով, Աստված սեր է, չեն ներկայացներ իր բոլոր ստորոքելիներով, հատկություններով, այս պատճառով մոլորած են։ Աստուծո մասի խոսողը պետք է զայն ներկայացնե իր բոլոր ստորոքելիներով, եւ ոչ թե գեսը, ինչպես որ Աստված ինքզինք կներկայացնե, այնպես մենք ալ կներկայացնենք։ Ավետարանը իր մեջ կբարունագե թրական եւ ժխտական պատկամներ։ Ավետարանը բարի լուր է, Տեր Հիսուս գսիրե քեզ, քո անմա հոգուտ համար մերավ եւ հարություն արավ։ Հավատա գփրկվիս։ Մեղքի զորութենեն իշխանութենեն, մահվան իշխանութենեն եւ քալիք փարգութենեն։ Իսկ եթե մարդը հբարդությամբ եւ համառությամբ գմերժե բարի լուրը, հետևանքը սարսափելի է։ Սուրբ Գիրքը նույնիսկ բեդ եղածին պես չէ գրծած մարդիկ ներշնչվելով չի գրծան նկարագրել այդ սարսափելիությունը։ Շատ խոսքեր կան, բայց շատ ավելի սարսափելի է։ Ավետարանը մեր ժողովներուն համար եւս լուր բգա։ Ինչ է այդ լուրը? Ան որ չհավատա պիտի թադաբարդվի։ Ամեն բան գրնաս հետացկել, բայց ոչ ապաշխարությունդ, որ հիմնավորված է Քրիստոսի փոխանորդական մահվան հավատալով ու ոչ թե անոր քոյության հավատալով։ Թուն քեզ մի խաբեր։ Ես Հիսուսի գահավադամ, ուրբանը լամ Հիսուսին, ես եկեղեցի գերտամ, գահավադամ, որ Հիսուս հրաշներ կործած է, գահավադամ, որ Հիսուս բարի մարդ է, գահավադամ, աշուշ երորդությանալ գահավադամ, ասող բոլորը սուտ մխիթարություններ են։ Ավետարանի բարի լուրը պիտի հավատաս, որ Հիսուս քու մեղքերուդ համար մերավ եւ հարություն արավ քեզ արդարացնելու համար։ Գնթունիս այս ավետարանը։ Երանելի այն մարդը, որ ընդունած է։ Եթե դագավին ընդունած չես, մեր դիրոջ այս հարուցենեն ետքը 40 օրվա մեջ այս խոսքերը, մանավանդ վերջինը Երանի ընդունիս։ Բարի լուրը ընդունե, Հիսուս քեզ գսիրե, քանի անգամ մահվնե ազատեց, քանի անգամ։ Հիշեք ու անցյալի սև օրերդ։
Յանքդ ինչպես է հանգրվաններ անցավ, Աստված քեզ սիրեց, օրհնեց, ամեն օր իր ողորմություն հայտնեց, Թուն դագավին գսես, ես բարի մեկն եմ, ես լավ եմ, ես ապաշխարության բեք չունիմ, գնշանագե թե թուն Հիսուսի բեք չունիս, Հիսուս փրկիչ է, ուրեմն երանի թե այսօր ընդունիս, ըսես դեր Հիսուս, այսուհետ է ոչ թե քու քոյությանդ միայն գահավադամ, հապա քու գադարած փրկակորձությանդ, գհրավիրեմ սրդիս մեջ, ես կուզեմ քու գդլլալ, եւ այդպեսով մեղքի իշխանութեն են և մահվան իշխանութեն են բիդի փրկվիս, երբ մահակա Քրիստոս մեջդ բիդի տեսնե և բիդի փախչի, անպես որ երանի այս առիթը չգործունցնես, կուզեմ բահմը մեր գլուխները խոնարեցնենք, առաջ որ երգով և աղոթքով փակենք, միգուցե մեր մեջ սիրելի հոգիներ կան, որոնք իրենք զիրենք մխիթարած են դարիներ, իրենց հավադամք ունեցած են, բայց այսօր կուզեն Տեր Հիսուսը հրավիրել իրենց սրտի մեջ, որովհետև հասկացան, որ Հիսուս իրենց փոխարենը մահ ճաշակած է։ Հետևյալ աղոթքը հրե սրտիդ մեջ։ Տեր Հիսուս, այս պահուս կխոնարհիմ քո առջևդ։ Ես ոչ թե կուզեմ հավատալ քու հրաշագործություններուդ, քու անձիդ, հապա այսօր կհավատամ, որ իմ դեղս մերած ես և հարություն արած ես զիս արդարացնելու համար, կհրավիրեմ սրտիս մեջ, քու զավակը թարցուր և այսուհետև կուզեմ քու գդլալ, քեզ ետ կալել և քեզի համար ապրել։ Ընդունե աղոթքս փառքիդ համար, ամեն։ Վերջավորության պիտի երգենք 158-րդ երգը, 158-ը, վերջին դունը ոտքի վրա և աղոթքով պիտի փակենք։ Iisus cu chiamati dăvirinței, Ies pardaga dem chiax zohel chesi, Ochis toches pașten, ir uchtă gadare, Ancestors,
Տեր Հիսուս, արժանի ես, որ մեր սրտեն վրա թագավորես, գարավարես մեր կյանքը, որովհետև օրը մեր աչքերը պիտի փակենք եւ քեզ հետ պիտի լանք։ Ուստի գարժե քեզի համար աշխատիլ, զոհվել եւ մեր լավակույնը անել, ինչպես դու մեզի համար լավակույնը տրիր։ Վերգնքես խոսքդ յուրաքանչյուրի սրտի մեջ, որպես աղեկ հող ցանվի եւ բդուղ դա իբարս երրորդության։ Ամեն։ Դերոջ խաղաղությունը ձեր բոլորին է։